Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, եթերում օր ծրագրվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Նախագահ Հարայք Հարությունյանը միացել է վերածնդի հրապարակում սկսված նստածույցին, նրա օրինակին հետևել է նաև խորհրդարանի նախագահը։ Ակնայից Ստեփանակերտ հումանիտար բերչի տեղափոխվել, ներքին գործերի նախարարությունից հերքում են Արցախի անվտանգության եւ զարգացման ճակատն էլ արգելապատնեշ է տեղադրում։ Խանութների առաջ էլ հերթեր չկան, քանի որ խանութներից էլ գնելու ոչինչ չկա։ Հերթերը երկարում են կատնամթերքի եւ հացի արտադրամասերի դիմաց։ Գյուղատնտեսությամբ զբաղվելը դարձել է գրեթե անհնար, ոչ ցանկսի հնարավորություն կա, ոչ բերք հավաքելու եւ շուկա հասցնելու։ Երեկ ուշ երեկոյան ուղերձով հանդես է եկել նախագահ Հարայք Հարությունյանը։ Երկրի ղեկավարը թվարկել է շրջափակումից ի վեր Արցախի հանրապետության գրած դժվարությունները, նկարագրել օրվա աղետի վերածվող ճգնաժամային իրավիճակը։ Ուղերձի վերջում էլ Հարությունյանը հայտարարել է, որ այս պահին այլ ելք չի տեսնում, քան վերածնդի հրապարակում նստածույցին միանալը։ Արցախի հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը ուղերձում հայտարարել է, որ որոշում է կայացրել միանալ Ստեփանակերտի վերածնդի հրապարակում նստածույց հայտարարած քաղաքացիներին, դա որակում է ոչ սովորական որոշում, բայց համարժեք ստեղծված իրավիճակին։ Արդեն 7 ամսից ավել է, ինչ Արցախի ժողովուրդը մաքարում է մարդկության դեմ, ադրբեջանական նորհանցագործության շրջափակման դեմ։ Արցախի քաղաքացիների, մեքենաների ու բեռների տեղաշարժի խոչընդոտները, վերջին 1 ամսում նաև նույնիսկ հումանիտար բեռների մատակարարման ամբողջական արգելքը, գազամատակարարման ու էլեկտրամատակարարման շարունակական խափանումը, պարբերական ռազմական ագրեսիաներն ու սադրանքները, հոգեբանական ահաբեկչությունը նպատակ ունեն ճնշելու և կոտրելու Արցախի ժողովրդի ազատ կամքն ու ինքնորոշման իրավունքը, բռնի կերպով հպատակացնելու նրա և վերջիվերջո հանգեցնելու էթնիկ զտման։ Հաշվի առնելու վարկած անհրագույն իրավիճակն ու վերահաս հումանիտար ու անվտանգային աղետը, ես որոշել եմ դիմել ծայրահեղ միջոցի։ Այն է հենց այս պահից Ստեփանակերտի վերածննդի հրապարակում միանալ բազմաթիվ քաղաքացիների կողմից մեկնարկված նստածույցին։ Սա լրացուցիչ ճիկ ու ահազանգ է միջազգային գործնական ուշադրություն գրավելու, հորդորելու, միջազգային հանրությանը կատարել իր ստանձնած պարտավորությունները, մղելու հայ ժողովրդին և մեր բոլոր բարեկամներին ակտիվ ու անհապաղ գործողությունների։ Մեկնարկած նստածույցին միանալն իմ սահմանադրական, քաղաքացիական ու ազգային պարտավորությունների կատարման ուղղված ծայրահեղ քայլ է, այս իրավիճակում ես ավելի արդյունավետ այլ տարբերակ չեմ գտել։ Այն որևէ կերպ էականորեն չի ազդելու պետական կառավարման համակարգի գործունեության վրա և բոլոր մարմիններին ու պաշտոնյաները շարունակելու են իմ գլխավորությամբ կատարել իրենց ծառայողական պարտականությունները։ Նստածույցին միանալը միջազգային դերակատարներին ուղված ահազանգ ու օգնության կանչ է, եթե առաջիկա շաբաթվա ընթացքում միջազգային միջամտությամբ Արցախի ժողովրդի վիճակը չվերադառնա քիչ թե շատ կայուն ու բնականոն հուն, Արայիկ Հարությունյանը խոստացել է ավելի կոշտ գործողությունների դիմել։ Վերածննդի հրապարակում սկսված նստածույցի միացել է նաև Արցախի հանրապետության ազգային ժողովի նախագահը։ Իր որոշման մասին Արթուր Թոմասյանը հայտնել է 3 կեսգիշերին մոտ հավիրված շտաբ խորհրդակցությանը, որին մասնակցում էին ազգային ժողովի խմբակցությունների ղեկավարներն ու մշտական հանձնաժողովների նախագահները։ Արցախի համաժողովրդական շարժումը շարունակում է Երևանում մեկնարկած իրազեկման ակցիաները։ Բացել կյանքի ճանապարհը պահանջով ակցիայի մասնակիցներն այսօր Ֆրանսիայի դեսպանատան առջև են եղել հաջակցություն արցախցիների։ Դեսպանատան դիմաց դիզակ արտմշակութային կենտրոնի համահիմնադիր Լեանա Պետրոսյան արցախցիների անունից դիմել է Ֆրանսիային, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ պետության, պահանջելով գործի դնել Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման հարցը, միևնույն ժամանակ հավելելով, որ միջազգային հանրությունը որևէ ձևով չի սաստում Ադրբեջանին և շոշափելի քայլեր չի ձեռնարկում Ադրբեջանի ռազմական իշխանությանը կանգնեցնելու ուղղությամբ։
Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել, հայտնում և հերքում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները հուլիսի 17-ի լույս 18-ի գիշերը կրակել են սահմանագոտու արևելյան և հարավ-հարևմտյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը, ասված է հաղորդագրության մեջ։ Բաքվում բավական նյարդային էին արձագանքել Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հուլիսի 15-ի հայտարարությանը, որում նաև որոշակի պահանջներ կային Արցախի վերաբերյալ։ Ադրբեջանի կուրտ արձագանքը Մոսկվայում չէին կարող չտեսնել։ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպանը փաստացի հրավիրվել է Դաշնության արտգործնախարարություն, իսկ դա անկախ հրապարակային հայտարարություններից բոլորովին էլ անամփ հարաբերությունների մասին չի խոսում։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Անդրեյ Ռուդենկոն Ռուսաստանի Դաշնությունում Ադրբեջանի արտակարգ և լիազոր դեսպան Փոլադ Բուլբուլոգլուի հետ քննարկել է իրավիճակը Արաֆային Կովկասում, ինչպես նաև Երևանի և Բաքվի հաշտեցման գործընթացը։ Այս մասին հաղորդում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը։ Ռուսական կողմը հաստատել է Լաչինի միջանցքի ամբողջական և անհապաղ ապաշրջափակման, դրա երկու ուղղություններով տրանսպորտային հաղորդակցության վերականգնման անհրաժեշտությունը, համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակողմ հայտարարության, ինչպես նաև Արցախի նորմալ կենսապահովման համար պայմանների ստեղծման անհրաժեշտությունը, նշված է հաղորդագրությունում։ Շարունակությունն անդրադարձել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության հունիսի 15-ի հայտարարությանը, որին Մոսկվայի գնահատմամբ Բաքուն ոչ կորեկտ գնահատականներ էր տվել։ Ռուսաստանը հարգանքով է վերաբերվել և վերաբերվում Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, միևնույն ժամանակ դա չի վերացնում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը համակողմանի օրեն խթանելու օրակարգային բոլոր հարցերը, այդ թվում Արցախի բնակչության իրավունքների և անվտանգության ապահովման հարցերը բացառապես խաղաղ քաղաքական դիվանագիտական մեթոդներով լուծելու խնդիրը, գրված է հաղորդագրության տեքստում։ Ռուսական կողմը նաև հաստատել է իր պատրաստակամությունը մոտ ապագայում Մոսկվայում կազմակերպել արտգործնախարարների երկկողմ հանդիպում, բարձր մակարդակով քննարկելու պայմանավորվածությունների կատարման ուղիները, ներառյալ խաղաղության պայմանագրի համաձայնեցման հարցը, որին կհաջորդի Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների գգտնած ժողովը Մոսկվայում, նշված փաստաթղթի ստորագրման համար։ Ուրախալի է տեսնել առաջընթաց Շարլ Միշելի միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ բանակցությունների որոշ կարևոր կետերում։ Այս մասին Թվիթերի իր միկրոբլոգում գրել է Եվրախորհրդարանի падգամավոր Հայաստանի հարցով մշտական զեկուցող Անդրեյ Կովաչևը։ Երկու երկրների միջև բանակցությունները պետք է շարունակվեն, մինչդեռ զուգահեռաբար պետք է որքան հնարավոր է շուտ վերացվի միջանցքի շրջափակումը և բոլոր ապօրինի անցակետերը պետք է հեռացվեն։ Արցախի բնակցությունը պետք է հումանիտար օգնության և առաջին անհրաժեշտության ապրանքների հասանելիություն ունենա, որպեսզի խուսափի լայնամասշտաբ հումանիտար ճգնաժամից, գրել է Եվրոպադգամավորը։ Facebook սոցիալական ցանցում հերթական ապատեղեկատվությունն է տարածվում առայն, թե իբր ակնայից Ասկերան քաղաքով ռուս խաղապահների ուղեկցությամբ Կարմիր խաչի աշխատակիցները հումանիտար օգնություն են տեղափոխում։ Հերքում է տարածել Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը, վստահեցնելով, որ Ասկերան քաղաքի ոստիկանական անցակետով դեպի ակնա և հակառակ ուղությամբ որևէ տրանսպորտային միջոց չի անցել, առավել ևս հումանիտար բեռներ չեն տեղափոխվել։ Արցախի զարգացման ու անվտանգության ճակատի նախաձեռնությամբ այսօր մի խումբ արցախցիներ Ասկերան ակնա ճանապարհին բետոնե արգելապատնեշներ են տեղադրել։ Ակցիան ավելի շատ խորհրդանշական է, արցախցիները չեն հանձնվում և չեն պատրաստվում, այսպես ասած, հումանիտար օգնություն ստանալ մի երկրից, որտեղից արդեն տասնամյակներ միայն մահ ու սպառնալիք են տեսել։ Ընդ որում, այդ երկրի անգամ պատասխանատուների հրետորաբանությունն այսօր չի փոխվել, մնացել է նույնը՝ անթաքույց հայատյացության փլեցուն։ Արցախցիները դատապարտում են Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի ակնայից Ստեփանակերտ հումանիտար օգնության մասին հայտարարությունը։ Արցախի անվտանգության և զարգացման ճակատի նախաձեռնությամբ մի խումբ երիտասարդներ իրենց դիրքորոշումն են արտահայտել Բաքվի այսպես կոչված առաջարկվող մարդասիրական օգնության վերաբերյալ։ Արցախը բացառապես պետք է կապ ունենա սոցիալապես և տնտեսապես Մայր Հայաստանի հետ։ Անկախ նրանից, թե Ադրբեջանը ինչպիսի պայմաններ հնարավոր է շատ էժան սնունդ, էժան էլեկտրաէներգիա, էժան գազամատակարարում առաջարկի Արցախին, բնականաբար մենք հրաժարվել ենք, որովհետև մեզ համար ձեռնտու է Մայր Հայաստանի հետ անխափան կապը։ Ասկերանից քայլելով դեպի ակնատանող ճանապարհը երիտասարդները պատնեշներ են տեղադրել 9 բողոքի ու հայտարարել. Ադրբեջանը տարապանքից բացի այլ բան չի կարող տալ արցախցիներին։ Ասկերանի նախկին քաղաքապետ, արցախյան շարժման ակտիվիստ Ալյոշա Գաբրելյանի գնահատմամբ իրավիճակը որքան էլ աղետալի լինի, ելքի բանալին մեր ներսում պետք է փնտրել։ Մի բան գոյություն ունի, դա մեր միասնության մեջ է կայանում։ Արդյոք այսօր
Արցախում, Հայաստանում կա այդ միասնությունը։ Ես կասեի ոչ, ցավոք սրտի ոչ, այսօր վիճակը օրհասական է։ Բանը նրան է հասել, որ Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը նստացույց է արել։ Ես շատ կցանկանայի, որ նախագահի կողքին այս պահին նստացույցով թեկուզ եւ նստեին։ Այն դեմքերը շարժման խոսքը վերաբերում է եւ Ռուբեն Վարդանյանի, եւ Սամվել Բաբայանի, եւ այլ պետական հայրերի, քաղաքական գործիչների եւ միասնականություն երևում։ Հումանիտար օգնության պատրվակով ինտեգրելու փորձերն ապարդյուն են։ Արցախը Հայաստանին կապող միակ միջանցքի բացումը այլընտրանք չունի, հայտարարել են ակցիայի մասնակիցները։ Միրա Հայրապետյանն ասում է, որքան էլ դժվար լինի, կդիմանան, բայց կիրացնեն ինքնորոշման իրավունքը, որ սեփական ճակատագիրը հայրենի հողում տնորին են։ Դժվարությունները շատ են, բայց մենք հաղթահարում ենք եւ այնպես ենք անում, որ երեխաները դա չզգան։ Ճիշտ է, ամեն առավոտ վեր կենալով եւ երեխաները ասում են՝ «Մայրիկ, տատիկ, մենք այս ենք ուզում, քաղցրենք ուզում», մենք կարողանում ենք բացատրել։ Ինչ որ ձեւով բացատրում ենք եւ երեխաներն էլ իհարկե հասկանում են մեզ։ Երիտասարդները նաև միջազգային դերակատարների ուշադրությունն են հրավիրում Արցախում հումանիտար օդային ճանապարհի հնարավորության թեմային։ Նարեկ Սահակյան, Տիգրան Գասպարյան, Օրլրատվական։ Արցախի Հանրապետության հասարակական կազմակերպությունները ողջունում եւ շնորհակալություն են հայտնում 470 եվրոպական հասարակական կազմակերպություններին եւ միավորումներին Արցախն ապաշրջափակելու կոչերի համար։ Միևնույն ժամանակ անընդունելի են համարում Բրյուսելում կայացած վերջին հանդիպման արդյունքներով եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հայտարարությունը, որով որպես Արցախի ժողովրդին հումանիտար աջակցություն տրամադրելու ուղի դիտարկվել է ակնա Ստեփանակերտ ճանապարհը։ Հումանիտար աղետի մեջ գտնվող ժողովրդին տրամադրվող աջակցությունը չի կարող լինել նրա արժանապատվության ոտնահարմանը մանգնով մի երկրից, որը բացի ատելությունից, տարապանքներից եւ ցավերից այլ բան առաջարկել չի կարող։ Մասնավորապես ասված է մոտ 1.5 տասնյակ հասարակական կազմակերպությունների տարածած համատեղ հայտարարության մեջ։ Արցախում բազմաթիվ խանութների դիմաց արդեն օրեր շարունակ հերթեր չկան։ Պարզապես բոլորը գիտեմ, որ այդ խանութներում էլ ոչինչ չկա։ Հերթերի շարքերը ձգվում են հիմնականում կաթնամթերքի արտադրամասի դիմաց։ Վարելիքի բացակայության պատճառով արտադրանքի մեծ մասն արդեն չեն կարողանում խանութներ հասցնել եւ վաճառում են հենց տեղում։ Վերջին օրերին նույն պատկերն է նաեւ հացի արտադրամասերի հարևանությամբ։ Այս դեպքում էլ վարելիքի դեֆիցիտն է խնդիրը։ Շատերը խանութներում հացի սպասելու փոխարեն գերադասում են արտադրամասի դիմաց հերթ կանգնել եւ օրվա հացը գնել։ Արցախում խանութների առաջ էլ հերթեր չկան, քանի որ առիթ էլ չկա, իսկ պար դատարկվել են ցուցափեղ կերը։ Փոխարենը կատնամթերքի ու հացի արտադրամասերի դիմաց հերթերը երկարում են դեռ լույսը չբացված։ 87-ամյա Ռաֆայել Պապիին եւ 85-ամյա Վոլոդիա Պապիին վաղ առավոտից հաճախ կարելի է տեսնել կատնամթերքի հերթերում։ Ժանուոթից են սպասում մատաղանում, հատետի աշկերտ տեսնեմ, չէ, պատարեպին եմ լալ, հատետի տպտպելա եկան նմատան, ներկուզ խոխազովաց, կինսը զովաթան դա բերմատ։ Խնդրալ եմ 260, 270 մի հատել կատ։ Ողտենքես ինչի ժենը մլաստը, ողտենքես։ Մի մացունա, Երեք եկան տենշիլան շորալան մենը դեշես մետան այն խուրջաս մետան այդ դեր մասունալալ հարգավերին լաշյուն քինո։ Հունիսի 15-ից ի վեր Արցախում կատնամթերք արտադրող միակ ընկերությունը Արցախ կատն է։ Ունեցած հումքով ու անհրաժեշտ տարաներով ընկերությունը կարողացել է անցած 1 ամսվա ընթացքում սեփական արտադրանք հասցնել թե շրջանների եւ թե մայրաքաղաքի խանութները։ Ընկերության աշխատակցի խոսքով ներկադրությամբ ունեցած պաշարները գրեթե սպառված են, աշխատում են հզորության 20%-ով։ Բնականոն հումքը վերադառնան անհրաժեշտ հումք եւ տարաներ ձեռք բերելու դեպքում։ Արցախկաթ ընկերության արտադրանքը քիչ թե շատ բավարարում է միայն մայրաքաղաքի բնակիչներին, այն էլ ոչ ամբողջությամբ։ Շրջաններին չեն կարողանում մատակարարել, միայն մանկապարտեզներին ու հիվանդանոցներին։ Ընկերությունը վերջին օրերին նաև բենզինի ու դիզվարելիքի խնդրի առաջ է կանգնել։ Ասում են, եթե մի քանի օր էլ շարունակվեց Արցախի պաշարումը, ապա չեն կարողանալու խնապատի տարածքում գտնվող տոհմակայանից կաթը վերամշակման կետ հասցնել։ Առավոտը 5-ին եկան կոչերդի, ասեմ 5-ին քիամ, ես 12-ն ա դեռնում։ Տվածն է մին պենա։
Բայց 4 ընտանիք ենք, ես մեգյում չվերին տան վերոտը, ես ոտիմ թախող հաստաթորնս, թացորնս, հատը տիետորում նգ, ես միջև հիբաստի կինական գիտում չում։ Մեր խանութը կարում չում արնիմ եկամստը վեց կաղնացում, և ինչ պետք է լրիվ ստացալ չում, ինչ ինձ պետք ալել, մեղ կնք մունք, որ ինչ պեն չում կարում ասիմ։ Նույն վիճակն է հացի արտադրամասերում, շատ խանութներ արդեն հաց չեն ստանում, վարելիքի պակասի պատճառով, բնակիչներն ստիպված հենց արտադրամասից են հացը գնում։ Քաղաքացիները ժամերով հերթ են կանգնում, որպեսզի կարողանան օրվա հացը տուն հասցնել։ Ուղի մեկ ժամա մենք արդեն այստեղ հացի հերթում ենք, ամեն օր նույն վիճակը, ինչքան գնում այնքան ահավոր է, չգիտեմ։ Չապականակա Չէ, չափականակով է, կարող է այսքան երկու ժամ, երեք ժամ, մեկ ժամ կանգնենք, երկու հաց, երեք հաց, նայած օրվա ընթացքում ինչքան է հասնում։ Մենք ընտանիքում 6 հոգի ենք, 4 երեխա, դե այստեղ, այնտեղ ամենուր հերթ են կանգնում, որ օրը մի կերպ ավարտենք։ Փառք Աստծո, դեռ հացը ունենք, կարևորը դա է, էլի։ Չգիտեմ, ես անուղելի լավատես եմ և համոզված եմ, որ շատ լավ լինել, ոչ թե լավ, այլ շատ լավ լինել։ Վրույրը փորձել է տան մեծերի հոգսերը մեղմել, հացի հերթում ինքն է կանգնել։ Մի ժամից ավել այս եմ ես հերթումը կանած, ոզում չում մաման, բաբոն կյան, ուրան կյամ, ունրած վներներից համա հոգնում են, տրադյան ես ումլի կյան, դե ես ճահել մեկ այմ հերթում կանիմ։ Արցախի պաշարումը շարունակվում է, առաջին անհրաժեշտության ապրանքների պակասով պայմանավորված ճգնաժամն արդեն աղետի վերածվելու շեմին է։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ Պաշարված Արցախում գյուղատնտեսությամբ զբաղվելը դարձել է գրեթե անհնար։ Ոլորտի պատասխանատուները դժվարություններին քաջատեղյակ են, հողօգտագործողներն էլ հազանգում են գրեթե ամեն օր։ Իրեն հասանելի բոլոր վայրերում թշնամին թիրախավորում է գյուղատնտեսությամբ զբաղվողներին։ Մնացած դեպքերում էլ վարելիքի ու անհրաժեշտ նյութերի պակասը, երբեմն էլ բացակայությունը թույլ չի տալիս աշխատանքները լիարժեք կազմակերպել։ Պակասն էլ այս տարի առատորեն պատուհասած բնական աղետներն են լրացրել՝ քամի, կարկուտ ու հեղեղներ։ Արդյունքում շատ հողօգտագործողներ բերքահավաքի օրերին ոչ թե եկամուտներն են հաշվում, այլ վնասները։ 15 տարի շարունակ հողագործությամբ զբաղվող Գարեգին Հովսեփյանն Արցախի 7-ամսյա շրջափակման հետևանքով բազմաթիվ խնդիրների առջև է կանգնել։ Պատերազմից հետո Ադրբեջանի կողմից օկուպացված հատվածում մնացին իր մշակած հողերը։ Այսօր նորից հող է մշակում, նորից հողին սերմապահ տալիս, այս անգամ արդեն Ասկերանի շրջանում, Նորագյուղում։ Մշակում եմ, ինչ ասած, ծորեն, գարի, եգիպտացորեն, լոլիկ, Վարունգ, ձմերուկ։ Մայրաքաղաք Ստեփանակերտից ամեն օր հասնում էր Ասկերան, մշակում հողն ու նորից վերադառնում տուն։ Արդեն քանի ամիս է դիզվարելիքի սղության պատճառով լուրջ դժվարությունների առջև է կանգնել, անգամ չի կարողանում հավաքել բերքը, դա այն դեպքում, երբ հողագործությունը Հովսեփյաների ընտանիքի եկամտի հիմնական աղբյուրն է։ Մշակել եմ 10 հեկտար բանջարաբոստանային մշակաբույսը, որից մի 3 հեկտար մնացել է զուտ բանին պատճառով։ Դժվարելիքի հիմա հոնձը հոզել չեն կարում անենք, որովհետև մի 60 հեկտար հոնձ ունենալու ծոր են գալի, դժվարելիքի պատճառով մնացել են կայնած, չգիտեն ինչ պետք անեն։ Հողագործությամբ զբաղվելու 15 տարվա ընթացքում երբևէ նման դժվար իրավիճակում չի հայտնվել, խոստովանում է Գարեգին Հովսեփյանը։ Շրջափակման հասցրած դժվարություններից բացի մայիս-հունիս ամիսներին հանրապետությունում տեղացած կարկուտն է մեծ վնաս հասցրել սոխի, ցորենի, գարու դաշտերին, բայց անգամ այդ ամենից հետո չեն հուսահատվում, շարունակում են աշխատել։ Մեր Արցախ ուրիշ է, էլի, մեր ուրիշ է, այդ պատճառով չեն կարելի այստեղ հեռանալ, նաև չաչարում ենք, աշխատում ենք, որ կարողանանք մեր երկիրը Պետք է աշխատենք, չուսահատվենք, ամեն ինչ լավ կլինի։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։ Արցախի հանրային հեռուստաընկերությունը Ստեփանակերտի վերածննդի հրապարակում տեղադրել է հատուկ տաղավար, որտեղից ուղիղ եթերում ամեն օր արտակարգ ռեժիմով ներկայացնելու է Արցախում ստեղծված ծանր իրավիճակը։ Լրագրողական համայնքին կոչ են անում ակտիվ հետևել այդ եթերներին և ներկայացվող հարցազրույցներում ու ռեպորտաժներում տեղ գտած փաստերի հնարավորինս լայն ու բազմալեզու տարածում ապահովել։ Հայտարարություն է տարածել Արցախի տեղեկատվական շտաբը։ Ուղիղ եթերներին կարող եք հետևել Արցախի հանրային հեռուստատեսության և Արցախի տեղեկատվական շտաբի Facebook-յան էջերով։ Եթերաժամի թեմաների և հյուրերի մասին շտաբը կհայտնի նախորոք։
Հայակվեն շարունակվում է ստորագրելու համար կետեր են գործում ինչպես Երևանում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության մարզերում։ Նախաձեռնության նպատակն է պահանջվող թվով ստորագրությունները հավաքել և օրենսդրական նախաձեռնությամբ Հայաստանի խորհրդարան տանել, պատասխանատվություն սահմանելով Արցախի և հայոց ցեղասպանության թեմաներով անընդունելի հայտարարությունների համար։ Քաղաքացիները շտապում են կենտրոն վարչական շրջանի թաղապետարան, թեկուս աշխատանքից էլ ուշանան, պարտադիր պետք է մտնեն ներս, ստորագրեն ու հանուն Արցախի ու Արցախահայության անվտանգության համար միանան Հայաքվեի օրենսդրական նախաձեռնությանը։ Հունիսի 20-ին կենտրոնական տրական հանձնաժողովը բավարարեց Հայաքվե նախաձեռնության դիմումը։ Եթե նախաձեռնությունը 60 օրում կարողանա 50,000 ստորագրություն հավաքել, ապա կարող է խորհրդարան ներկայացնել իր մշակած օրինագիծը։ Նախաձեռնության անդամները Հանրաքվեի միջոցով ցանկանում են Լեռնային Ղարաբաղի ինքնորոշումից հրաժարվելու և հայոց ցեղասպանության նշանակությունը նսեմացնելու համար խիստ պատիժ նախատեսել։ Հովանես Վարդանյանն էլ, այո, գործից կուշանա, միայն թե ստորագրի, որ հանգիստ խղճով աշխատանքի վայր հասնի։ Կարծում եմ, որ այս օրհասական պահին պետք է յուրաքանչյուր քաղաքացի իր պարտքը համարի մոտենալ թաղապետարաններ, պետական շենքեր և իր բաժին ստորագրությունը տա, այդ կերպ կանխելով այնպիսի որոշումների, որը բոլորիս համար ծանր և բախտորոշ կարող է լինել։ Կենտրոնի համայնքապետարանում մարդկանց հոսքն ավելի մեծացավ։ Քաղաքացիները եկան իրենց հարազատների ու բարեկամների հետ։ Ստորագրահավաքին մասնակցողների հորդորն է միանալ Հայաքվեի օրենսդրական նախաձեռնությանը, դատապարտել նրանց, ովքեր կողմ են Արցախը տեսնել այլ պետության կազմում կամ կժխտեն հայոց ցեղասպանության իրողությունը։ Իմ լուման եմ ներդնում, որ հայրենիքս չկորցնեմ, և Արցախը, և Հայաստանը իմ հայրենիքն է, որքան Հայաստանի մասին, նույնքան Արցախի մասին, առաջին հերթին այս պահին Արցախի մասին եմ մտածում։ Թող ժողովուրդը կան և ստորագրեն։ Գլուխները կախ, 25,000 դա շատ քիչ է, գլուխները կախ եկեք և հպարտ գնացեք։ Եթե մի բանով կարող ենք օգնել, օգնենք։ Հայաքվե նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանը հայտնեց, որ մինչև օրս 25,000 քաղաքացի է ստորագրել ու միացել Հայաքվեի օրենսդրական նախաձեռնությանը։ Նրա ձևակերպմամբ հրաշալի արդյունք է։ Ես կարծում եմ, որ արդյունքները գոհացնող են, այն իմաստով, որ մենք կարողացանք շատ լուրջ հանրային արձագանք առաջացնենք և Արցախի խնդրի շուրջը, և ցեղասպանության խնդրի շուրջը, բայց ընդհանուր առմամբ էլ ավելի ընդարձակ իմաստով հայ մնալու խնդրի շուրջը։ Ավետիք Չալաբյանը հայտնեց, որ Հայաքվեի ստորագրահավաքների ընթացքում խոչընդոտողներ են եղել։ Մարդկանց ահաբեկում են հատկապես հեռավոր մարզերում։ Այդպիսի մի դեպք տեղի ունեցավ Սյունիքում։ Մեր տեղեկություններով Քաջանի կոմբինատում աշխատողներին հրանգ տրվել չմասնակցել քվեարկությանը։ Հիմա մենք հետազոտում ենք հարցը, ուսումնասիրում ենք, եթե պարզենք, որ այդպիսի հարց կա, մենք բնականաբար միջոցներ կձեռնարկենք։ Ավետիք Չալաբյանը հայտնեց, որքան էլ խոչընդոտեն իրենց, Հայաքվեն հավաքելու է 50,000 ստորագրություն և օրենսդրական նախաձեռնությամբ մտնելու են ազգային ժողով։ Նաիրի Մուրադյան, Էդգար Հարությունյան, Արցախի հանրային հեռուստաընկերության համար։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ամուր եղեք։